Dobre pana profesora, vlastníci, nič poskúmáte z Vlaha Svetlá. Cuma, tete ašivo, čiže morana, či kardi, bez cestuva mi mi javori ažani. Eriku tarber chalak je stacvec, cuma, či kardi, asir, kar mi da chalak pochec, takže ta sokov kara in kaj, že by sa nás nejk, ekord gola nejk, cuma, mi mi javor ka vás také ink, to ta sokov vitale, pe zavak kani dem vaš pangele držal. Ինչը հանգարեց որ միջև հաշվված մասը հաշվը բաղ եկա, ճնշումն էր մեզ դե ուղղակի որտեղ սկանդել չէ։ Մեզ ճնշում էր, կարողացանք միջև 78-ներ չգիտեմ 6-ներ պահենք, երկրորդ գոլը ստանում է բարձակար ֆուտբոլիստներ են, տեսակ ինչ պաս եկավ, ինչ գոլ եղավ, առավելություն ունեին մի օքու անընդհատ հուգանայինի դիմաց, դրա համար էլ ճնշմանը կարծունքում երկրորդ գոլը արեցին, երրորդ գոլը պատահականության արդյունքում։